Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանն այսօր հայտարարել է, որ Արցախի շփման գծում իրավիճակը շարունակում է մնալ կայուն լարված, նրա խոսքով Արցախում այս պահին մեծ բախումներ չկան, սակայն յուրաքանչյուր պահի հնարավոր է, որ էսկալացիայի ալիքը մեծանա։ Նա նշել է, որ աշխարհում տեղի ունեցող իրադարձություններով պայմանավորված չի բացառվում, որ որևէ պետություն փորձի իրավիճակը ապակայունացնել։ Պաշտպանության նախարարությունից հայտարարել են, որ Ադրբեջանի ՊՆ հաղորդագրությունը, թե իբր ապրիլի 3-ի երեկոյան Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները գնդակոծել են Հայաստանի հյուսիսարևելյան սահմանագոտում տեղակայված ադրբեջանական դիրքերը, չի համապատասխանում իրականությանը։ Հայկական կողմը Ադրբեջանի զինված ուժերի ուղղությամբ կրակ չի բացել։ Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևի հետ հանդիպմանը Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեյչինովիչ Բուրիչը հայտարարել է, որ Եվրախորհուրդը պատրաստ է հարթակ դառնալ Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման համար։ 5165 շարժումը դիմել է Հայաստանի ազգային ժողովին Արցախի հանրապետության ճանաչման գործընթաց նախաձեռնելու հարցով։ Շարժման անդամները ազգային ժողովի շենքի մոտ են հավաքվել նամակ պահանջագիր հանձնելու խորհրդարանին։ Հայաստանի և Ռուսաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի առիթով առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն իր առանձնատանը հանդիպել է Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինի հետ։ Զրույցն ընթացել է հայ-ռուսական հարաբերությունների զարգացման հեռանկարների շուրջ։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այցելել է Բուչա քաղաք, որտեղ հայտնաբերվել են խաղաղ բնակիչների զանգվածային սպանությունների վկայություններ։ Զելենսկին հայտարարել է, որ Ռուսաստանն Ուկրաինայում ռազմական հանցագործություններ և ցեղասպանություն է գործել։ Կրեմլը հայտարարել է, որ կտրականապես հերքում է ուկրաինական Բուչա քաղաքում խաղաղ բնակիչների սպանության հետ կապված որևէ մեղադրանք։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը լրագրողների հետ զրույցում ասել է, որ Բուչայում տեղի ունեցած իրադարձությունների փաստերն ու ժամանակագրությունը չեն համապատասխանում իրադարձությունների ուկրաինական վարկածին և միջազգային առաջնորդներին կոչ է արել չշտապել դատողություններ անել։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատար Միշել Բաչելետը կոչ է արել հետաքննել ուկրաինական Բուչա քաղաքում ստեղծված իրավիճակը։ Նա հավելել է, որ քաղաքից և այլ վայրերից ստացվող զեկույցները լուրջ հարցեր են բարձրացնում հնարավոր պատերազմական հանցագործությունների և միջազգային մարդասիրական իրավունքի ու մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ։ Ֆրանսիան 500 000 դոլար դրամաշնոր է հատկացրել Վրաստանին երկաթգծի բարելավման համար։ Նշվում է, որ Վրաստանում բեռնափոխադրումների շուկան ընդլայնելու նպատակով համագործակցության շրջանակում կպատրաստվի երկաթուղային քաղաքականության ազգային փաստաթուղթ և ներդրումային պլան, այդ թվում շարժակազմի համար։ Հաստատվել են 2022 թվականին Սևանա լճում Սիգի արդյունագործական որսի չափականակները, կարգի համաձայն ձկան քաշը պետք է լինի 400 գրամից ոչ պակաս։ Սիգ ձկնատեսակի որսն իրականացվում է Սևանա լճի ամբողջ տարածքով, ափից առնվազն 500 մետր հեռավորության վրա։ 75 տարեկանում մահացել է բնապահպան Հայաստանի պետական ու հասարակական գործիչ, Հայաստանի բնության և շրջակա միջավայրի պահպանության նախկին նախարար, հանուն կայուն մարդկային զարգացման ասոցիացիայի նախագահ Կարինե Դանիելյանը։